տեղեկություններ տարածեց, որ Սևանից հնարավոր է ջուր տանեն Ուրմիա լճի համար, հա? Բացարձակ Թյուրի մասնությունը ձեր ներկայացած է, նաև լրագրողները, որ ներկայացել են նման բանկա, նման իրավիճակ չի եղել, չի կարող լինել։ Իրանական ԶԼՄ-ների տեղեկատվություն էին տարածել, պարոն նախարար։ Իրանական ԶԼՄ-ները տեղեկություն են տարածել ոչ օրինական, եւ դուք եք ոչ օրինական տեղեկությունները այստեղ ներկայացնում մեհանությունը, որ ճիշտ չի։ Մենք տալիս ենք այն, ինչ ինչ ու դուք չհերքեցիք առանձին։ Մենք հերքել ենք ժամանակին, բարի եղեք, նայեք։ Պարոն նախարար, այսինքն բացառում եք, որ նման համագործակցության համաձայնագիր կա։ Նման համագործակցության համաձայնագիր գոյություն չունի ժողովուրդ։ Եթե եղավ հրաժարական կտաք։